Jorge Luis Borges. Երկու արքաներն ու երկու լաբիրինթոսները. Ալեֆը գրքից. Իր լաբիրինթոսում վախճանված աբենխական Էլ Բոխարին. Սա, ասաց դանրավենը, ձեռքի այնպիսի մի շարժումով, որ նշանակում էր, թե չի մերժում ամպերով ծածկված աստղերը և ընդգրկում է սև անապատը, ծովն ու ավերակ ախորատուն հիշեցնող հսկայական հինավոր շինությունը, իմ նախնիների հողն է։ Անվինը նրա ընկերակիցը, բերանից հանեց ծխամորճը և համեստ ու զուսպ գոհունակ հնչուններ արձակեց։ 1914 թվականի ամռան առաջին երեկոն էր։ Անվտանգ հագուր տալով իրենց, այս աշխարից հոգնած ընկերները վայելում էին Կորնուելի այդ մենակյաց անկյունը։ Դանրավենը սև մորուք էր պահում և ինքն իրեն հայտնի մի էպիկական պոեմի հեղինակն էր համարում, մի պոեմ, որի չափը իր ժամանակակիցներից և ոչ մեկը չէր կարող որոշել, և որի նյութը առայժմ իրեն անգամ հայտնի չէր։ Անվինը Դիոֆանտի ստեղծագործության լուսանցքում արմատի մասին ֆերմայի չշարադրած թեորեմի շուրջ մի ուսումնասիրություն էր հրատարակել։ Երկուսն էլ, պետք է ասել, մտածրիվ ու կրքոտ երիտասարդներ էին։ Մի 200 դար առաջ, ասաց դանրավենը, աբենխական Էլ Բոխարին նիլոտական չգիտեմ ինչ ցեղի առաջնորդ թե թագավոր այն տան կենտրոնական սրահում սպանվեց իր զարմիկի Սահիդի ձեռքով։ Տարիներ են անցել, սակայն նրա մահվան հանգամանքները դեռևս մութ են։ Անվինը համակերպված հարցրեց, թե ինչու։ Տարբեր պատճառներով եղավ պատասխանը։ Առաջին, այդ տունը լաբիրինթոս է։ Երկրորդ, տունը մի ստրուկ ու մի առյուծ էին հսկում։ Երրորդ, գաղտնի մի մեծ գանձ էր անհայտացել։ Չորրորդ, երբ սպանությունը կատարվեց, մարդասպանն արդեն մեռած էր։ Հինգերորդ, անվինը հոգնած ընդհատեց նրան։ «Խորհրդավորությունները մի բազմապատկիր», ասաց, «դրանք պետք է պարզ լինեն. Պոյի գողացած նամակն հիշիր, հիշիր զանգվիլի փակ սենյակը». «Կամ թե բարդ», առարկեց դանրավենը, «տիեզերքն հիշիր». Շրջանցելով ավազուտ բլրակները հասան լաբիրինթոս։ Մոտիկից սա նրանց թված մարդու բարձությունն հազիվ գերազանցող աղյուսե գրեթե անվերջանալի մի պատ։ Դանրավենն ասաց, որ այդ շինությունը շրջանաձև է և կլորությունը չի նկատվում, քանի որ նրա մակերեսը շատ ընդարձակ է։ Անվինը Նիկոլայ Կուզանցուն հիշեց, որ կարծում էր, թե յուրաքանչյուր ուղիղ գիծ անսահման մի շրջանակի աղեղն է։ Կեսգիշերին դեպի մութ ու վտանգավոր մի չանցք բացվող մի դուռ հայտնաբերեցին։ Դանրավենն ասաց, որ տան ներսը լի է քարուղիներով, բայց որ միշտ դեպի ձախ թեքվելով մոտավորապես մի ժամում կհասնեն ցանցի կենտրոնական մասը։ Անվինը համաձայնեց։ Հուշիկ քայլերն արձականքում էին քարե հատակին։ Միջանցքը կիսվեց ավելի նեղ միջանցքների։ Կարծես տունն ուզում էր խեղդել նրանց։ Առաստաղը շատ ցածր էր։ Թանձր խավարի մեջ նրանք գնում էին իրար հետևից։ Անվինը առջևից էր գնում։ Նրա ձեռքի տակ, անհարթություններով ու անկյուններով ընդմիջված, անվերջանալիորեն սահում էր անտեսանելի պատը։ Անվինը, որ խավարի մեջ դանդաղ էր շարժվում, ընկերոջ բերանից լսեց
աբենխականի մահվան պատմությունը։ Առաջին անգամ պատմեց դանրավենը, աբենխական էլ Բոխարուն պենտրիտի նավահանգստում տեսա։ Նրա հետևից մի սևամորդ ու մի առյուծ էին ընթանում։ Եթե Սուրբ գրոց փորագրությունները նկատի չունենանք, անկասկած դրանք առաջին սևամորդն ու առաջին առյուծն էին, որ նայում էին իմ աչքերի մեջ։ Այն ժամանակ ես երեխա էի, բայց արևագույն գազանն ու գիշերաթույլ մարդն այնքան չզարմացրին ինձ, որքան աբենխականը։ Ինձ շատ բարձրահասակ թվաց, դեղնավուն մաշկով, կիսափակ սև աչքերով, բարետես քթով, մսոտ շրթունքներով, սև մորուքով, ուժեղ կրծքավանդակով, վստահ ու լրակյած շարժումներով մի մարդ էր։ Տանն ասացի, նավով մի թագավոր է եկել։ Հետո, երբ շինարարներն սկսեցին տան կառուցումը, տիտղոսը բարձրացրեցի ու նրան Բաբելոնի թագավոր անվանեցի։ Այն լուրը, որ օտարականը պենտրիտում էր բնակվելու, ուրախությամբ ընդունվեց, իսկ նրա տան ծավալն ու ձևը ապշանքով նույնիսկ խայտառակություն համարվեց։ Անթույլատրելի համարվեց, որ տունը բաղկացած լինի մի սենյակից և մղոնների երկարություն ունեցող միջանցքներից։ Մավրիտացիների մոտ երևի ընդունված էր այդ տները, բայց քրիստոնյաների երկրում երբեք, ասում էր ժողովուրդը։ Մեր ռեկտորը, պարոն Օլբին, հետաքրքիր գրքեր պաշտող մի մարդ, գերեզմաններից հանեց մի պատմություն, որ պատմում է, թե Աստված ինչպես է պատժել լաբիրինթոս կառուցող թագավորին, և այդ պատմությունն ամբյոնից ի լուր ազդարարեց։ Երկու շաբթի օրը աբենխականն այցելեց ռեկտորին։ Այդ ժամանակ կարճատև տեսակցության հանգամանքները չտարածվեցին, սակայն բանն այն է, որ ապագա քարոզներում ամբարտավանության մասին ոչ մի խոսք չեղավ, և մավրիտանացին կարողացավ շինարարներ վարձել։ Տարիներ հետո, երբ աբենխականը մահացավ, Օլբին իշխանություններին պատմեց երկխոսության բովանդակությունը։ Աբենխականն առանց նստելու այս բառերն է ասել. «Ոչ ոք այլևս չի կարող քննադատել արարքներս. ինձ խայտառակող մեղքերն այնպիսին են, որ նույնիսկ եթե ես դարեր շարունակ կրկնեմ Աստծո գերագույն անունը, իմ տանջանքներից մեկն անգամ չի թեթևանա. ինձ խայտառակող մեղքերն այնպիսին են, որ ես ձեզ այս ձեռքերով եթե սպանեմ, այն տանջանքները, որ ինձ համար վիճակվել է անսահման արդարությունը, ոչ մի բանով չեն ավելանա. Անունս անծանոթ չէ, ես աբենխական էլ Բոխարին եմ, ես երկաթե Գայսոնով եմ ղեկավարել անապատի ցեղերին, տարիներ շարունակ իմ զարմիկի, Սահիդի աջակցությամբ կողոպտեցի նրանց, բայց Աստված լսեց նրանց աղերսանքները և թույլ տվեց նրանց ամբոստությունը, հավատարիններիս ջարդեցին և սրի քաշեցին, իսկ ես կողոպտած տարիների ընթացքում հավաքածը զգանձով կարողացա փախչել։ Սահիդն ինձ առաջնորդեց քարաժայռի ստորոտին գտնվող ինչ-որ սրբի պատկանող մի գերեզման։ Ստրուկիս հրամայեցի հսկել անապատի անցուդարձը, հոգնած Սահիդն ու ես քնեցինք։ Այդ գիշեր ինձ թվաց, որ օձերի մի կծիկ շրջապատում է ինձ։ Սարսափահար արթնացա, կողքիս Սահիդը քնած էր, սարդոստայն էր դիպել մարմնիս և պատճառ դարձել այդ երազին։ Ցանկալի էր տեսնել, թե ինչպես Սահիդը, որ վախկոտ էր, հանգիստ քնել էր։ Մտածեցի,
որ գանձս անսահման չէ և որ սահիդը կարող է մի մասը պահանջել։ Գոտուս կապված էր արծաթե դաստապանով դաշույնը, մերկացրի և խրեցի նրա կոկորդը։ Հոգևարքի մեջ նա ինչ-որ բառեր արտասանեց, բայց ես չկարողացա հասկանալ։ Զննեցի նրան, մեռած էր, սակայն ես վախենում էի, որ նա վեր կկենա, ուստի և ստրուկին հրամայեցի, որ քարով ջախջախի նրա դեմքը։ Հետո թափառեցինք երկնքի տակ և մի օր ծովը տեսանք։ Շատ բարձր նավեր էին անցնում ծովով։ Մտածեցի, որ մեռյալը չի կարող լողալով կտրել անցնել ջուրը և որոշեցի այլ հողեր որոնել։ Նավարկության առաջին գիշերը երազիս մեջ Սահիդի սպանությունը տեսա։ Ամեն ինչ կրկնվեց, բայց այս անգամ ես հասկացա նրա ասած խոսքերը։ Նա ասում էր. «Ինչպես այժմ ինձ սպանեցիր, այնպես էլ ես քեզ եմ սպանելու, ուր էլ որ լինես»։ Երթվել եմ չհանդուրժել, որ այդ սպառնալիքը կատարվի, լաբիրինթոսի կենտրոնում կթաքնվեմ և նրա ուրվականը ճանապարհը չի գտնի»։ Այսքանն ասելուց հետո գնաց։ Օլբին ուզեց մտածել, որ մավրիտանացին ցնորված է և որ անհեթեթ լաբիրինթոսը այդ ցնորվածության խորհրդանիշն է ու ակամա վկայությունը։ Հետո մտածեց, որ դա կարող է բացատրել տարօրինակ շենքում կատարված տարօրինակ պատմությունը, բայց չի կարող բացատրել աբենխական մարդու թողած ուժեղ տպավորությունը։ Գուցե այդ պատմությունները հասարակ բան լինեն եգիպտական ավազուտներում, գուցե այդ տարօրինակությունները Պլինիուսի վիշապների պես, ոչ թե մարդու, այլ մի մշակույթի հատկությունները լինեն։ Լոնդոնում Օլբին ստուգեց Թայմսի հին համարները և հաստատեց, որ ճշմարտացի էր խռովության և բոխարու ու նրա վախկոտ վեզիրի հետագա պարտության լուրը։ Երբ շինարարներն ավարտեցին կառույցը, աբենխականը փակվեց լաբիրինթոսի կենտրոնում։ Քաղաքում այլևս չտեսան նրան։ Օլբին հաճախ երկյուղում էր, թե Սահիդն արդեն գտած ու սպանած կլինի նրան։ Գիշերները քամին տարածում էր առյուծի մռնչոցը և գոմում ոչխարները հին սարսափի հիշատակով իրար էին սեղմվում։ Հաճախ նավահանգիստ էին հասնում արևելյան նավահանգիստներից եկած և դեպի Կարդիֆ կամ Բրիստոլ գնացող նավեր։ Ստրուկը դուրս էր գալիս լաբիրինթոսից, որ այն ժամանակ հիշում եմ ոչ թե վարդագույն, այլ կարմրավուն էր և աֆրիկյան բարեր էր փոխանակում նավաստիների հետ, դրանով կարծես մարդկանց մեջ թագավորի ուրվականն էր որոնում։ Հայտնի էր, որ այդ նավերը մաքսանենգությամբ էին զբաղվում և եթե արգելված խմիչքներ ու փղոսկր էին բերում, ով կարող էր հաստատել, թե ննջեցյալներ չեն բերի։ Տան կառուցման ավարտից 3 տարի հետո Սարալանջի մոտիկ ծոցում խարիսկ նետեց Ռոզա Սարոնը։ Ես այդ առագաստանավը չտեսա, և գուցե դրանից է, որ նրա մասին ունեցածս պատկերացումը Աբոուկիրի կամ Տրաֆաշգարի վիմագրությունների ազդեցությունն ունենա, բայց կարող եմ ասել, որ այդ նավի վրա այնքան աշխատանք էր թափվել, որ ոչ թե նավաշինարարի կամ հյուսնի, ավելի շուտ ատաղծագործի գործ էր երևում։ Այդ նավը, եթե ոչ իրականության, ապա իմ երազների մեջ, փայլուն էր, սև, անամուկ և արագընթաց, իսկ նրա նավաստիներն արաբներ ու մալայացիներ էին։
խարիսն է տեց հոկտեմբերյան մի առավոտ։ Գերեկոյան Աբենխականը ներխուժեց Օլբի տունը։ Նրան տիրել էր սարսափը, հազիվ կարողացավ շշնջալ, որ Սահիտն արդեն մտել է լաբիրինթոս և որ արդեն սպանել է ստրուկին ու առյուծին։ Շատ լուրջ հարցրեց, թե իշխանությունները կարող են պաշտպանել իրեն։ Առանց Օլբիի պատասխանին սպասելու դուրս ելավ, կարծես երկրորդ ու վերջին անգամ բռնվել էր այն նույն սարսափով, որն իրեն հասցրել էր այդ տունը։ Գրադարանի մենության մեջ Օլբին ապշահար մտածեց, որ սարսափահար այդ մարդը Սուդանում ջլապին ցեղեր է ճնշել և լավ գիտի, թե ինչ բան է ճակատամարտը և թե ինչ է նշանակում սպանությունը։ Հաջորդ օրը նկատեց, որ առագաստանավն արդեն մեկնել է։ Հետո իմացվեց, թե կարմիր ծով Սուակին քաղաքը։ Մտածեց, որ ստրուկի մահն հաստատել իր պարտքն էր և մեկնեց դեպի լաբիրինթոս։ Բոխարու շնչասպար պատմությունը նրան մտածածին էր թվացել, բայց միջանցքներից մեկում առյուծին հանդիպեց, և առյուծը սատկած էր։ Մի այլ միջանցքում ստրուկին հանդիպեց, նա էլ էր մեռած, իսկ կենտրոնական սրահում հայտնաբերեց Բոխարու ջախջախված դեմքը։ Մարդու ոտքերի տակ սադափե մի արկ կար, ինչ-որ մեկը ջարդել էր կողպեքը, և ոչ մի մետաղադրամ չկար։ Ռետորական երկար ընդմիջումներով զարդարված վերջին պահերը չափազանց խոսում էին։ Անվինը հասկացավ, որ դանրաբենը այս նույն հանդարտությամբ և այս նույն անճարակությամբ շատ էր կրկնել այդ բարերը։ Կեղծ հետաքրքրություն ցուցաբերելու համար հարցրեց. «Իսկ առյուծն ու ստրուկն ինչպես էին սպանվել»։ Նրանց դեմքերն էլ էին ջախջախված։ Քայլերի աղմուկին անձրևի ձայնն էլ ավելացավ։ Անվինը մտածեց, որ լաբիրինթոսում էին գիշերելու, դանրավենի պատմության կենտրոնական սրահում, և հիշողության մեջ այդ երկարավուն անհարմարությունը արկածի էր վերածվելու։ Լռեց։ Դանրավենը չկարողացավ համբերել։ Մյուսից պարտք պահանջողի պես հարցրեց. «Բացատրելի չէ այս պատմությունը»։ Անվինը, կարծես բարձրաձայն մտածելիս լիներ, պատասխանեց. «Չգիտեմ, բացատրելի է, թե անբացատրելի, գիտեմ, որ սուտ է»։ Դանրավենն սկսեց հայհոյել և հիշեց ռեկտորի որդու, Օլբին կարծես թե վախճանվել է, և պանտրիտի բոլոր հարևանների վկայությունը։ Դանրավենից ոչ պակաս ապշահար Անվինը ներողություն խնդրեց։ Մթության մեջ ժամանակը կարծես ավելի երկար էր։ Երկուսն էլ վախեցած մտածում էին, թե կորցրել են ճանապարհը, արդեն շատ հոգնած էին, երբ վերևից եկող թեթև մի լուսավորություն նրանց աչքերի առաջ պարզեց սանդուղքի առաջին աստիճանները։ Բարձրացան և ավերակ ու կլոր մի սենյակ հասան։ Պահպանվել էին տխրահրճակ թագավորի երկյուղի երկու ակնհայտ նշանները, անապատն ու ծովը հսկող նեղլիկ մի պատուհան և հատակին սանդուխների շրջադարձին երևացող մի թակարդ։ Սենյակը թեև ընդարձակ շատ էր նմանվում բանտախցի։ Ավելի շուտ հիշելու և հետագայում ընկերներին պատմելու բան ունենալու, քան թե անձրևի պատճառով ընկերները լաբիրինթոսում գիշերեցին։ Մաթեմատիկոսը հանգիստ քնեց, իսկ բանաստեղծին անհանգստացնում էին իր իսկ կարծիքով
նողկալի ոտանավորներ։ Ամբինին թվում էր, թե էլ բոխարու մահվան պատմությունը չէր հետաքրքրել իրեն, բայց արթնացավ այն համոզմունքով, որ հասկացել է այդ պատմության գաղտնիքը։ Այդ ամբողջ օրը նա մտահոգված էր և անդրամադիր, մտքի մեջ կարգավորում էր պատմության առանձին մասերը, իսկ 3 թե 4 օր հետո Դանրավենի հետ ժամադրվեց Լոնդոնի գարե ջրատներից մեկում և նրան պատմեց մոտավորապես հետևյալը. «Կորնուելում ասացի, որ սուծ էր պատմածդ, հանգամանքները ճիշտ էին, կամ կարող էին ճիշտ լինել, սակայն քո պատմածով ակնհայտորեն կեղծ էին հնչում. Կսկսեմ ամենամեծ ստից, անհավատալի լաբիրինթոսից. Փախստականը լաբիրինթոսում չի թաքնվի, նա ծովեզրի բարձր կետում նավաստիների տեսնելը դյուրացնող կարմրավուն մի լաբիրինթոս չի կարուցի. Երբ ողջ դիեզերքն ինքնին լաբիրինթոս է, լաբիրինթոս կառուցելու կարիք չկա. Թաքնվելու համար Լոնդոնը շատ ավելի հարմար լաբիրինթոս է կամ սրահ, դեպի ուր ուղված են շենքի բոլոր միջանցքները. Իմաստուն այս մտքերն ինձ այցելեցին նախանցյալ գիշեր, երբ քնին սպասելով լսում էինք լաբիրինթոսի կտուրին տեղացող անձրևի ձայնը. Անձրևից խանգարված և սթափված որոշեցի մոռանալ անհեթեթություններդ և խելոք մի բան մտածել. Ասենք խմբերի տեսության կամ տարածության միջորդ չափ մտցնելու հնարավորության մասին, նկատեց Դանրավենը. «Ոչ», լրջորեն ասաց Անվինը. «Կրետեի լաբիրինթոսի մասին էի մտածում. Այն լաբիրինթոսի, որի կենտրոնում ցուլի գլուխ ունեցող մի մարդ է». Դանրավենը, ոստիկանական վեպերի մասնագետ, մտածեց, որ խորհրդավորությունը միշտ էլ գերազանցում է լուծմանը. Խորհրդավորությունը մասնակցում է գերբնականին, նույնիսկ աստվածայինին, լուծումը ձեռքի խաղ է։ Անխուսափելին հետաձգելու համար ասաց. «Մեդալիոններում և արձաններում ցուլի գլուխ ունեցողը Մինոտավրոսն է. Դանտեն նրան ցուլի մարմնով և մարդու գլխով է պատկերել». «Այդ տարբելակն էլ է ձեռնտու», համաձայնեց Անվինը. «Կարևորը հրեշավոր տան և հրեշավոր բնակչի համապատասխանությունն է. Մինոտավրոսը լաբիրինթոսի գոյությունն արդարացնող շռայլ ապացույցն է. ոչ ոք չի կարող նույնն ասել երազում հայտնված սպառնալիքի մասին». Մինոտավրոսի պատկերը հիշելուց հետո անխուսափելի հուշ, երբ գոյություն ունի մի լաբիրինթոս, խնդիրը տեսականորեն լուծված է. «Սակայն խոստովանում եմ, ես չհասկացա, որ այդ հին պատերի մեջ է գաղտնիքը, և այդպես անրաժեշտ եղավ, որ պատմությունն ավելի հստակ մի խորհրդանիշ առաջարկի. Սարդոստայնը»։ «Սարդոստայնը»,  կրկնեց զարմացած Դանրավենը։ «Այո, զարմանալի չէ, Սարդոստայնը»։ «Սարդոստայնի տիեզերական ձևը, ճիշտ հասկանանք, Պլատոնի Սարդոստայնը, մարդասպանին, քանզի կա մի մարդասպան, սպանության ձև առաջարկեց. հիշում ես, էլ բոխարին գերազի մեջ ինչ-որ գերեզմանում օցերի մի կծիկ տեսավ և արթնանալով նկատեց, որ Սարդոստայնն էլ ներշնչել այդ երազը»։ Դառնանք դեպի գիշերը, երբ էլ բոխարին գերազում մի կծիկ տեսավ. պարտված թագավորը, վեզիրը և ստրուկը գանձը բարձած փախչում են անապատով։ Թաքնվում են գերեզմանում։ Քնում է վեզիրը, որից ենթադրում ենք, թե նա վախկոտ է, չի քնում թագավորը,
որից հասկանում ենք, թե նա քաջ է։ Թագավորը գանձը վեզիրի հետ չբաժանելու համար դաշունահարում է սրան։ Սրաստվերը գիշերներ հետո երազում սպառնում է թագավորին։ Այս ամենն անհավատալի է։ Ես գտնում եմ, որ դեպքերն այլ կերպ են զարգացել։ Այդ գիշեր քնել է թագավորը, քաջը, և արթուն է մնացել Սահիդը, վախկոտը։ Քնել նշանակում է անուշադրության մատնել տիեզերքը, իսկ մերկ սրով հետապնդվածի համար անուշադրությունը հեշտ բան չէ։ Սահիդը ագահորեն կրանում է քնած թագավորի վրա, նրան սպանելու մասին մտածում է, գուցեև խաղում է դաշույնի հետ, բայց չի համարձակվում։ Կանչում է ստրուկին, գանձի մի մասը պահ տալիս գերեզմանում և դեպի Սուաքին, ապա Անգլիա փախչում։ Ծովի եզերքին բարձր և կարմիր պարիստներով աշտարակ կառուցելը ոչ թե բոխարուց թաքնվելու, այլ նրան գայթակղելու և սպանելու համար էր։ Սահիդը գիտեր, որ նավերը Նուբիայի նավահանգիստներում տարածելու էին կարմիր մարդու, ստրուկի և արյուծի համբավը։ Նա գիտեր, որ վաղ թե ուշ էլ բոխարին գալու է իրեն որոնելու լաբիրինթոսի մեջ։ Սրահի վերջին միջանցքում թակարդ է դրվում։ Էլ բոխարին անսահմանորեն արհամարում էր վեզիրին, նա չեր զգուշանա։ Տենչալի օրն հասավ, ամբենխական Անգլիա հասավ, շարժվեց դեպի լաբիրինթոսի դուռը, որոնեց մութ միջանցքներում և երբ գուցե արդեն ոտքը դրել էր առաջին աստիճաններին, վեզիրը դարանակալ գուցե կրակոցով սպանում է նրան։ Ստրուկը երևի արյուծին է սատկացրել, իսկ մի այլ կրակոց էլ ստրուկին է սպանել։ Ապա Սահիդը ահագին մի քարով ջախջախում է երեքի դեմքերը։ Այդպես պետք է վարվեր, ջախջախված միայն մի դեմքը կասկած կառաջացներ, բայց գազանը, սևամորթն ու թագավորը մի շարք էին կազմում։ Ուստի, երբ տրվեին առաջին երկու անդամները, ամեն ոք կգտնե երրորդը։ Տարօրինակ չէ, որ Օլբի հետ խոսելիս նրան համակեց սարսափը։ Նոր էր ավարտել զարհուրելի արարքը և պատրաստվում էր Անգլիայից փախչել և գանձի հետևից գնալ։ Մտախոհ ու անբստահելի մի լռություն հաջորդեց անվինի խոսքերին։ Կարծիք հայտնելուց առաջ դանրավենը նոր գարեջուր պահանջեց։ «Ընդունում եմ», ասաց, «որ իմ աբենխականը Սահիդը լինի. այդ փոփոխությունները կարծես ժանրի դասական հնարանքներ են, իսկական պայմանականություններ, որ միշտ նկատել է տալիս ընթերցողը. Բայց չեմ կարող ընդունել, որ գանձի մի մասը Սուդանում մնացած լինի. Հիշիր, որ Սահիդը փախչում է թագավորից և թագավորի թշնամիներից, ավելի հեշտ է պատկերացնել, որ նա է գողացել ամբողջ գանձը, և ոչ թե, որ նա ժամանակ է կորցրել այն ինչ-որ տեղ թաքցնելով. Գուցե դրամ չլինելու պատճառն այն է, որ դրամ չէր մնացել։ Շինարարները սպառել էին հարստությունը, որնի տարբերություն Նիբելունգների կարմիր ոսկու անսահման չէր։ Այդպես աբենխական անցնում է ծովում վատնած գանձը պահանջելու համար։ «Ոչ թե վատնած», ճշտեց անվինը,
այլ անհավատների հողում հենց իրեն բռնելու և ոչնչացնելու համար կառուցված աղյուսե կլոր մի թակարդի շինության համար ծախսված։ Եթե ենթադրությունը ճիշտ է, Սահիդը գործեց ոչ թե ագահությունից, այլ ատելությունից և վախից դրթված։ Գանձը գողանալուց հետո հասկացավ, որ իր համար գանձը չէր էականը։ Էականը ամենխականին ոչնչացնելն էր։ Ձևացրեց, թե ամենխականն է, սպանեց ամենխականին, իսկ վերջում ամենխականը դարձավ։ Այո, հաստատեց դանդրավենը, մի թափառական էր և մահվան ժամին ոչ ոք լինելուց առաջ հիշելու էր, որ մի ժամանակ թագավոր է եղել կամ կեղծել է թագավոր լինելը։